31-ն է, քիչ անց մենք արդեն կանցնենք 2015 թվական։ Ողջունում եմ ձեզ սիրելի հանդիսատես, սիրելի հեռուստադիտող եւ մարդիկ, սիրելի հյուրեր, ովքեր որոշել են այս տոնական օրը նվիրել մեզ եւ մի քանի ժամ անցկացնել մեզ հետ։ Բարի երեկո բոլորին։ Ես ներկայացնում եմ սիրելի հյուրերին, իսկ դուք բարձր ծափարեք խնդրում։ Հաղորդավարուհի Անահիտ Կիրակոսյան, հաղորդավարուհի Վարդուհի Ալեքսանյան, Սիրված դերասան Հովանես Ազոյան, հաղորդավարուհի Մագա ավտոշոուի, հաղորդավարուհի Մագա Մարտիրոսյան, ծաղրանկարիչ Հունան Ավետիսյան։ Բարի երեկո բոլորիդ։ Սիրելի հյուրեր, ես ես այսօր շատ չեմ ծանրաբեռնի, գիտեմ բոլորի տոնական տրամադրությունը, կխնդրեմ, որպեսզի դուք այսպես հերթականությամբ ամփոփեք ձեր տարին եւ մաղթանքներ մեր հեռուստադիտողներին։ Բարև ձեզ։ Ողջույն Անահիտ։ Շատ ուրախ եմ, որ ձեր հյուրն եմ այսօր այս տոնական օրը, դեկտեմբերի 31-ին թողել եմ գործերս եւ եկել եմ միացել ձեզ։ Նախ շնորհակալ եմ եւ խիստ հուզված։ Երկրորդ ուզում եմ ամփոփել տարին, քանի որ ես ձի եմ եւ սա իմ տարի էր։ Շնորհակալություն։ Իսկապես ձիու տարին որտեղ ոչ ոք չէր նկատել։ Ոնց չգիտեք որ ձի եմ։ Ինչպես մի վարքյան նկատեցիք, շնորհակալություն։ Իսկ արդեն բոլորին պարզ է, որ ես ձի եմ։ Եվ այս ձիու տարին ինձ համար իսկապես մեծ հաջողություններով լի տարի էր։ Վիտամին ակումբում հյուր եմ եկել, արդեն հիանալի է տարին ավարտվում, եւ ուզում եմ, որ ոչխարի տարին, կապույտ այծի տարին, փայտի տարին, չգիտեմ ինչպես են անվանում։ Հաջորդը ոչխար է, դրա համար դու պարտանում ես, որ դու ձի ես։ Ես իրոք պարտանում եմ, որ ձի եմ, չէ՞։ Ավելի լավ չի ձի կամ, թե լավ։ Ես սկզբից զարմացա ինչու ես դա շեշտում, հետո որ ասեցի որ մյուսը ոչխարն է։ Չէ, ձին իրոք մուրազա, կարիք այդպես մի ասա։ Չէ, ես ինչ ասեցի, որ դրա հետ։ Չգիտեմ, ձիձի փայտեցի, չես խաղացել։ Ձին մուրազա կոֆեի բաժակի մեջ։ Լավ։ Ապրես, իսկապես հիանալի հումոր է։ Իսկ այժմ ուզում եմ ասել, որ թող որ այս ոչխարի տարին բերի միմիայն բարին, բերի սեր ու լիություն ու մի քիչ երջանկություն, ու թող որ լինեք բոլորդ հեռու փորձությունից։ Լավ էր։ Շատ կաղեցնող է, իրոք։ Շնորհավոր 2015 թվական։ Շնորհակալություն Անահիտ։ Ոչխար, մենք սիրում ենք քեզ։ Շնորհակալություն, ես լավ բան չես սպասում, այսօր թող որ այս ոչխարի տարին, ես իրոք չգիտեի դրանից հետո լավ բան կլինի թե չէ, դրա համար այսպես առեցի, բայց շնորհակալություն, թող մաղթանքներդ իրականանան։ Մագա։ Մի փոքր դժվար է, ելույթից հետո ճիշտ ասած։ Առասարակ ապրելն է դժվար, այս ելույթից հետո։ Ամփոփելով տարին այն, որ մենք այսօր այստեղ ողջ առողջ նստած ենք, արդեն լավ է։ Եվ տեսնում եմ բարձր տրամադրություն։ Ինձ համար կոնկրետ շատ լավ տարի էր այն առումով, որ բովանդակալից էր, հաղորդաշարը նշեց իր 13 տարին Միացյալ Նահանգներում, Հայաստանի Հանրապետության հրապարակը փակվեց, քանզի այնտեղ կին վարորդներն էին անցկացնում իրենց միջոցառումը, եւ այսօր էլ եզրափակում եմ շատ լավ տրամադրությամբ, քանի որ ձեզ մոտ հյուր եմ, եւ ուզում եմ մաղթել բոլորիս այս տարին սկսել էլ ավելի բովանդակալից, նվաճումներ եմ մաղթում բոլորին, եւ իհարկե սեր եւ խաղաղություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Մագա։ Շատ շնորհակալ ենք, որ այսօր մեր հյուրն ես։ Հաղորդումից հետո կխնդրեմ ուղղակի ավտոստակից դղդղկոց է գալիս, մի հատ իրար հետ նայենք։ Շնորհակալություն։ Վարդուհի։ Ինձ համար եւս ձեռքբերումների տարի էր, քանի որ այս տարի ես դարձա մանկավարժական գիտությունների տեխնացու։ Այս տարի սպորտային Ասա որ ձիուց լավ է։ Իհարկե ձիուց լավ է գիտությունների տեխնացու։ Այս տարի լույս տեսավ սպորտային բարերի ուսումնական ձեռնարկը, դա եւս հայերեն լեզվով կարծում եմ ձեռքբերում է մեզ համար տվյալ մասնագիտության մեջ եւ ցանկանում եմ որ 2015 թվականը բոլորից համար լինի նոր հույսերով շատ լավ տարի, կարծում եմ որ այն նպատակները որ չեն իրականացել 2014-ին, եկեք իրականացնենք միասին 2015-ին։ Շնորհակալություն Վարդուհի։ Շնորհակալություն։ Հովանես Ազոյան։ Դե ես չեմ կարող թաքցնել, որ ես ոչխարի տարում եմ ծնվել։ Բայց իսկապես ոչխարի տարի է, մեզ։ Չէ, իրոք շնորհավոր։ Կապույտ փայտ է, այծ կամ ոչխար, ես նոր բան է։ Այծ կամ ոչխար։
կապույտ փայտե այց կամ ոչ կար մյուս տարին։ Մաքսիմալ նման բաներ եք գտել իրար։ Այսինքն որ մազերս կապույտ ներկեմ, ընկնում է իր տեղը ամեն ինչ։ Երկուսն էլ բռնում է։ Ինչ պետք է ասեմ։ Ինչ տարի էր սա քեզ համար Հովանես, որտեվ հաջորդ տարին դե որ քոնն է կլինի շատ ավելի լավը։ Եկող տարին շատ հաջող տարի էր ինձ համար։ Իսկ անցած տարին ինչպես է լինելու։ Անցած տարի այ չգիտեմ, դեռ չգիտեմ անցած տարի։ Չէ, իսկապես տենց է ինձ մոտ։ Իսկապես, ես կատակ չեմ անում։ Ես բանից չեմ զարմանում, իրոք չեմ զարմանում։ Եվ մաղթանքներ կարող եմ մարդս մյուս տարվանից հիշես։ Ես օրինակ կմաղթեմ հայերին, որ լինեն Նեն միլիարդատեր ու պարապ։ Այդպես մարդ շատ կա իրականում, ասեմ իրականացել է շատերի կյանքում։ Թող շատ լինեն։ Թող շատ լինեն, լավ։ Ծափարում ենք Հովանես Ազոյան։ Շնորհակալություն, որ եկել ես այսօր։ Խոսքը փոխանցենք տաղանդավոր ծաղրանկարիչ Ունան Ավետիսյանին։ Ունան, ես տեսնում, որ դատարկ ձեռքերով չես եկել դու։ Բարև ձեզ։ Ողջույն։ Շնորհավորում եմ բոլորին, բոլոր հյուրերին, նոր հյուրերին եւ եկող տարվա համար ցանկանում եմ մեր ազգին ամենաշատը լիքը հումորներ, նոր հումորներ, ոչ միայն ձեզ, այլ բոլորին։ Տարին սկսենք ուրախ, ինչպես ասում են տարին ոնց սկսում ես, տենց բրծնում է։ Շատ լավ։ Թող որ երազանքդ եւ մաղթանքդ իրականանա եւ ուզում տեսել այն ինչ որ ձեր ձեռքերում է։ Դեպ մենք ունենք անակնկալ, այսինքն ես ունեմ անակնկալ ձեզ, Շնորհակալություն։ բոլորին։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալություն։ Այս չի։ Իվերքան։ Այ, տեսեք ես եմ։ Շնորհակալություն Հունան։ Տեքստ մասը։ Շնորհակալություն։ Ես էլ չունեմ, լավ։ Եկեք ցածրանք եւ մեսերը։ Բաչ են։ Արմուշը։ Էս ով է։ Տիկոն։ Արամեն Պետրի։ Զարա։ Գոր։ Գորին լուրջ նկարել ես ուղակի։ Ոտը ջարդել ես, բայց ես մի օր։ Լավ։ Էլի, ով ջան, մարդ, որ ոչկարի տարում ածնվել, բան։ Եվ իհարկե մհերը։ Շնորհակալություն, եկեք իրոք ծափարենք։ Նմանապես։ Տաղանդավոր Ունան Ավետիսյան, շատ շնորհակալ ենք։ Հիմա ասում ենք առաջ, դիմավորեք մուլտիվիտամիններ, վաչե, բան և տիկո։ Շնորհավորում ենք բոլորի ամանորը, գալիք ամանորը մի քանի ժամից, շնորհավորում ենք նաև ձեզ, եկեք բարձր ծափարենք մի հատ, վայ! Եվ մենք ուզում ենք ցույց տալ մի քանի մուլտիվիտամին, տոնական եւ ոչ, եւ այսպես առաջին մուլտիվիտամինը դեպք շենքում։ Բալեսը ստես սպասի, հեսա ես գալիս եմ։ Դուք։ Հարևան ջան, Գագո ջան, մի հատ քեզ խնդրանք ունեմ, ցավը տանեմ, որպեսզի ամանորյա հեքիաթը չփչանա։ Քեզ ուզում եմ խնդրեմ, որ ձմեռ պապուշ օրեր հագնես ու գաս երախուս Տիգրանիկին շնորհավորես, ցավը տանեմ։ Ո՞նց ամանորյա հրաշքը չփչանա, ամանորյա հեքիաթը չփչանա, ցավը տանեմ։ Հագի ես շորերը, հագի։ Կմոտենաս իրան ոնց կխոսաս հետել եմ։ Բարև փոքրիկ ես։ Յարակը չի խոսում ձմեռ պապը։ Ձմեռ պապը տենց չի խոսում, սենց դայ բանը բարև փոքրիկ ջան, բարև
Այդ են սպա հետնոտան արի։ Բալես, հլնեյով եկեք ես շնորհավորում։ Փոքրիկ ես ձմեր պապն եմ։ Ինչ ձմեր պապ չկես մեր տանկյանը գագուն է։ Բալա մի փչացրա ամանյորի հերաշկը։ Ամանյորի հեքիաթը մի փչացրա։ Չենքյատ պապ։ Իմ հեքիաթը ես հավատում եմ։ Ես դա հավատում եմ։ Հաջորդ մուլտին պատկերացրեք Սանտա Կլաուսը եւ եղնիկները։ Էй իմ եղնիկներ, ինչպե՞ս եք։ Այսօր մենք պետք է գնանք եւ երեխաներին նվերներ բաժանենք։ Ուր են գնալու։ Գնալու ենք Հայաստան։ Վատ է սարանդից եմ փախես մա Հայաստան։ Հաջորդ մուլտին պատկերացրեք աշխարհի ամենահեռու ձնագնդիկ նետողները։ Բժան, հեսա նա ինչ եմ անում ես ձնագնդիկը։ Ջոգիրում կպավ։ Ցեցիր որ։ Անտարկտիդա պինգվինի աշկին ապա։ Նանգեն։ Ուր գնաց։ Բաղա ադրբեջանական լեհատվա միջոցներից կիմանաս։ Հələ դու եսի նայ։ Այսօր շպրտեցին որ։ Ապրեսի տարպեդա էր գնաց Վանո Սիրադեղյանին քթավ ու կպավ կողքի պինգվինին։ Նանգեն։ Յոր է սովեր արա։ Ես ընկեր մոլակի շուտ պատտվեց կպավ գլխիդ։ Դեպք Ծաղկաձորում։ Մարավ ձեզ։ Անդուք հակ դահոք շար սովորեցնողը։ Այո, ես եմ սովորեցնում։ Ինձ սովորեցնեք։ Դահուկ։ Այո։ Կանգնեք դահուկի վրա։ Այստեղ։ Շատ Լավ ասես, ճիշտ եմ կանգնե, հա։ Ձեռքերով բռնեք փայտերը։ Փայտերը, հա։ Զգում եք։ Հələ մի րոպե։ Ով աստեի դահուկ սովորացնողը։ Ես եմ։ Դու ես։ Անցած տարի դու ես կնգաս դահուկ քշել սովորանցրեն։ Կյաժ մազերով քիսյոին։ Հա, հիշում եմ քիսոյին կյաժմար, ես եմ սովորացրել։ Դե ոնց սովորացրել ես, նեցել երեխու տեր կայնի։ Հաջորդ մուլտին պատկերացրեք դեպք ինքնաթիռում։ Здорово, братан. Բարոզես։ Սավտանեմ։ Ուր դու ես Երևան թռնում, ապր հումոր եմ անում, բրատ ջան, ախպեր որտից ես բրատուխան։ Երևանից։ Հա, Կրասնոյարսկ, Կրասնոյարսկնս գործերի ենք, բրատան, Սարմենին գիտես, իմ ախպերն է Սարմենին չգիտես, ապր տրուբի գործ ենք անում, սաղոր է տաջիկներին ապե ասում, դրանք է լրի ոնց որ ուզբեկ լնեն, ոչի բան, ոչ ժոգում են այդ տաջիկները, ոչ բան, բրատ, տրուբեկն ենք անում, գիտես ոնց բրատան, սս փորում ենք, այդ տրուբեկը սս մտցնում իրար ենք կպցնում, լսում ես, կպցնում ենք մի տրուբեն մյուսին, ու սս տրուբեկը մյուսը գիտես ոնց է կպնում են մյուսը մյուսի, դա պեր սս տրուբեն Ներողություն, դուք ինչ եք խմում։ Նարնջի հյութ։ Նարնջի հյութ։ Իսկ ձեզ Ես արդեն խմում եմ։ ինչ։ Իր արունը, բրատ, ուտես տրուբիչկեն անում ենք կողում ենք վիզով արունը, բրատ, Դեպք փողոցում։ Բարի օր ախպերս։ Բարի օր։ Ուրիշ բան չմտածես ցավդ տանեմ։ Հա։ Զինվոր տղա եմ ախպերս։ Հա։ Մնացել եմ ճամփին ցավդ տանեմ։ Չեմ կարող հետ գնամ չաստ։ Կարաս փողով օգնես ախպերս։ Հա, ախպեր ջան, ինչքան է պետք ասա, ինչ։ $2000։ $2000։ Իդ հետքան շատ։ Աֆղանստան եմ ծառայում։ Դեպք գիշերային ակումբում։
Բարև ձեզ։ Ես այս ակումբի մենեջերն եմ։ Ճիշտ ասած, գիտեք ինչու ձեզ աղջիկները չեն մոտենում։ Որովհետև ձեր զաժիգալկեն փչացած է։ Հասկանում եք, ինչու եք փչացած զաժիգալկայով եկել այս ակումբ։ Ես իմպոտենտ եմ ցավոտ։ Ձեր սրճարանում։ Բարի օր ընկեր։ Բարև ձեզ։ Ախպերս սրճարանի մենեջերը դու ես։ Այո, ես եմ մենեջերը, ինչով կարող եմ օգնել։ Սաղտոնը մերեք ստեղ դուխի եմ մորացը ախպերս։ Դուխի։ Հա, շատ դուրս դուխի ախպերս, ասենք այդ դուխի որ ցանում է վրաս, ասենք 5 կիլոմետր շարաղով ինչքան աղջիկ կար, սիրը հարվում էր ինձ ապեպես, սկսում էր քրքրվել իմ համար ախպերս, ասենք ինչքան գեղեցիկ աղջիկ գիտես աշխարհում հայտնի, սիրը հարված ա եղել ինձ այդ դուխու պատճառով, ախպերս, հա, ֆերոմենները բրիտանացի գիտնականներն էին հայտնաբերել ախպերս, երեք թողել եմ ստեղ ախպերս, ինչ կարանք անենք։ Ճիշտն ասած, մենք առավոտյան ենք եկել, դուխի չենք տեսել։ Միակ մարդը, որ կարող է դուխին տեսած լիներ, դա մեր պահակ Վազգեն պապինը, բայց ինքն է ստեղ չի։ Ուր ախպեր։ Հանդիպանը Նազեն Հովհաննիսյանի հետ։ Շնորհակալություն մուլտիվիտամինները այս կանին ձեզ հետ է Տիկոն, Արմուշը Եվ Վաշեն։ Պատկերացրեք այսպիսի իրավիճակ, պարզապես ամանորյա գիշեր Երևանի բնակարաններից մեկում, դիմավորեք։ Այս տանը քանի մարդ չկա, թաքուն, ես նվերներս դրեմ, այս մագնիտոֆոնը մի հատ տանեմ ես կողմ, որ հանգիստ տոնածառի տակ դնեմ։ Բարև, Ցավոքցում եմ։ ինչի համար։ Մորոք ես թողեք, կարող մի բան եղել է։ Ոչ մի բան էլ չի եղել, ես ձմեր պապն եմ, Ձմեր պապը ինչ ես եկել։ որովհետև դու ինձ նամակ էիր գրել։ Նամակ։ Այո, Այս հունիսին եմ գրել, երբ ես գալի։ ես գալիս եմ նոր տարվա գիշերը, Բա ինչու ես եկել։ եղնիկներով, Գնալուց էլ ես եղնիկներով գնալու։ անպայման։ Աներ պոտ խտասած կատնամ դու աղբորը սենը եղնիկները ծառայում։ Դու ինչ ճիշտ չհասկացար, ես եկել եմ իսկական եղնիկներով և բերել եմ նվերներ, Իսկական եղնիկ։ իսկական, Արա բա ինչ ես, ես անգամ եկել, որ կես կամյոն քեզի գրել։ որովհետև դու այս տարի քեզ շատ խելոք ես պահել, ես ամբողջ տարին քեզ հետևել եմ, Ոնց ինձ հետևել ես։ այո, Ոնց չոտքի ինձ տեսել ես ինչ մոր է։ այո, Ամեն օր գնացել եմ բանը, դու զաղ գիտես։ այո, Ինչ արել եմ տեսել ես։ ամբողջ տարին հետևել եմ, Արա դուք իմանաս են իմ պինգվիներով տրիկոն ուրա։ Ուրա։ այ դա չգիտեմ ճիշտ ասած, Ապես ինձ ոնց ես հետևել։ Ինստիտուտի դեմ եկել ես բան։ Արա դու ես հետևից ես 06-ով սաղտարին ֆրում։ չէ դու չհասկացար, ես անձամբ չեմ քեզ հետևել, քեզ հետևել են իմ էլֆերը, Էլֆը ինչ է։ էլֆը դա կարճահասակ, կանաչ գլխարկով, կլոր քթով, երկար սուր ականջներով, Ուրոտ։ իմ օգնակարներն են էլֆերը, Օգնում են քեզ բան, հա։ այո, Լավ, իսկ ինչ նվերներ ես։ ես քեզ հեշտ չեմ տա նվերները, դու պետք է ասես, թե ոնց ես քեզ պահել ամբողջ տարին և ինչ շարություններ ես արել, որոնց համար փոշմանել ես, Մի անգամ այս շունիկես գցեցի ջուրը որ լողանա, բայց ես չգիտեի որ ինքը չի կարում լողանա, մենք տեսենք խեղդվում է, ասեցի վազեմ գնամ պենոպլաստ բերեմ, որ ինքը ելնի պենոպլաստի վրա, գնացի վերեցի շպրտեցի, բայց մոռացել էի խալացել առանձնացնել պենոպլաստից, հետո սկավ ներքև ջրի, մարդին երկու ամիսա իրանքը ջրի տակն են,
Եթե խալացինի դուրը միամիտ բացվի կսորի այդ շունը։ Էդի մեկ։ Ցավում եմ քո շունիկի համար, բայց ապրես անկեղծության համար։ Էլ ինչ ես արել վատ։ Մի հատ խուժանական չարություն եմ արել։ Ուժանական։ Այո, ես Ինչ ես արել։ ես մեղք եմ գործել մեր падրը։ Եվ ինչ ես արել։ Ես բաղնիքի պատի վրա ծակ եմ արել։ Ու տկլոր լողանալուց թաքուն նայում եմ փողոցով քայլող շորերով մարդկանց։ Ու դա ավելի շատ ախմախություն ես արել, քան ուժանություն։ Բայց ուրիշ լավ բաներ արել ես դու։ Լավ բաներ ամբողջ տարին ես այս տարի մայրիկիս եմ օգնել շատ։ Всеми делами маму помочила и все домашние работы я пылесосила все халы. Я все, из Русахосом просто я все посуда, мойка и все брюк, все одежды утюгала. Հասկացա։ Ապրես, բայց ես պետք է քեզ ասեմ հանելուկներ, որ դու պատասխանես նոր ստանաս քո նվերները։ Պատրաստ ես։ Անեհեր կարմիր շտորով, պարկլի նվերներով, նա ժպտում է շատ բարի, նա է բերում նոր տարի։ Ճաշակ բիձա։ Այ, ծմեր, Ծմերը։ Ծմեր դոշ։ ծմեր, ես, Ծմեր դու, լավ։ ծմեր, պա, Ծմեր պա, պապիլարին։ Լավ, բարի ուրիշ հանելուկ ասեմ քեզ։ Լավ։ Նա գալիս է մարտ ամսին, հեռանում է հունիսին, կանաչ խոտ է մեզ բերում, ժպիտներ է պարգևում։ Գալիս է մարտ ամսին, հեռանում է հունիսին, գարնանային բարիք։ Ուղակի գարուն։ Ուղակի գարուն։ Պրոստը փոքր ժամանակներում այդ հանելուկները ոնց է ես չեմ հիշում, չէ, արդեն փոքր չեմ։ Դու կա փոքր ժամանակվա հանելուկները հիշում ես։ Ես փոքր չեմ եղել, ես ամենասկզբից էլ եղել եմ մեծ պապիկ։ Որ այդ ինչ ծանր ծննդաբերություն է եղել։ Լավ, արի չխորանանք, այդ համասին մորացի ուղեղից անի։ Բժիշկի մեջքը ջարդած գլուզ դու։ Մի խորացի։ Լավ ես դու ծմեր պապի, դու ամբողջ աշխարհին ես նվերներ բաժանում։ Այո։ Քիմ Քարդաշյանին ինչ նվեր ես տալու։ Քիմ Քարդաշյանին ոչ մի բան չեմ նվերելու, որովհետև նա իրեն շատ վատ է պահել։ Ես էլ եմ տեսել ժուրնալը։ Բայց այդքանով վատ չպահենք, կսած է շատ լավ ձիգ պահելա։ Ինչ ես խոսում, արդեն չար բաներ ես դու խոսում։ Նատկասս ծմեր պապի, մենակ նվերներ ես դու բերում։ Ինչ ուզում են, դա էլ բերում եմ։ Բայց կոնկրետ մեբելի զակաս վեկալում ես։ Ոչ մի մեբելի զակաս ինչ ես խոսում։ Ვის նվերներ ես բաժանում, դու ուղղակի որ տես նվերներ ես բաժանում աչուձախ։ Տակը քեզ ինչ-որ բան մնում, հա։ Ոչ մի բան, բացի բարությունից։ Չէ լավ լոր, ինչ համար ես բաժանում, ինչ-որ բան կա տակը։ Ոչ մի բան։ Արա լավ, մատ ասա երբ ես թեկնածությունդ դնում։ Ահա քո ուզած iPhone 6-ը։ Եսի թուղթ է։ Ճիշտ է, թուղթ է, որովհետև Ռաստամոշկի տեղը քո iPhone 6-ը վերցրել են, այդ թղթով կգնաս, Ռաստամոշկական ես փողը կտաս, կվերցնես քո նվերը։ Ընդմիջում է, ինչ եք ուտելու։
Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավիդոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Գրիլ Էքսպրեսը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Մեր գործընկեր Fastnet-ը սիրով շնորհավորում է ձեր ամանորը եւ Սուրբ Ծնունդը։ Թող գալիք 2015 թվականը լինի ձեզ համար ձեռքբերումների եւ լիության տարի։ Հարգանքներով Fastnet 54 73 20։ Շնորհակալություն մեր գործընկերոջը։ Հաջորդիվ պատկերացնենք այսպիսի մի իրավիճակ, ամանորյա գիշերից մի քանի ժամ առաջ սուպերմարկետում։ Դիմավորեք գրեթե բոլորին։ Սիլիավնը չէ։ Մի վարկեն ես երեխը սրա կանաչներ ուզել, տենը մի վարկեն կանաչը կամ էտ տեղը շբերտս պայի կուրի գլը։ Որ տարի է։ Չեմ հասկանում, ես անպայման մի կասա պետք է աշխատի այսօրով, հա։ Հրացի։ Մի քանի կասա որ անեիք, այսպես չէր լինի։ Հիմա էսա։ Դե հիմա էսա մի կասա է աշխատում ամբողջ։ Չկար կանաչը։ Սիլի, լես բան ասկսա։ Որս ֆինսկինի։ Մի վարկեմ պապայա չվեկալ է, լես մասում է պապայան էլ է։ Չհասկացա որ պապայա չվերսեք, մենք կարող է բոլորս նեղվենք այս գիշեր տոնական։ Դե բաց սպասում են բոլորս էլ պետք է հասնենք գնանք։ Մտ ամանորյա տրամադրությունը դուրը։ Ամանորյա տրամադրությունը դուրը։ Ստորա որ լինի։ Դու ինչ մտարնացարը Մեծ իժդի ծորին եք վեկալ եկել է, ուրախել է կարա։ Հանգստացեք, Իշտ ես ուրախել է, նայ տոնը մեջներից ես էլում է։ Չասկացա կորալով չի ամենին, մի քիչ ուրախել եք, ամենին, այսօր տոնա չէ, պետք է ուրախ լինենք, ոչ է բացի։ Իսկի շիշը կտամ գլխիդ, չնայած կխմեմ տոտա իմ գլխին։ Ես ինչ որ չեմ հասկանում։ Դուք թողեք իրը պամելով վերսի տանի խսես ես կորում, մի կորացեք ես։ Դու ինչ ես կորում։ Ես դրա համար լավալ եմ ասում, դուք պամել մի վարկա։ Խսելան նայա։ Նայալուց ես բարձրացում։ Ես հերթում իրար բոլորը Այսօր ինչ օր է ասա Մարդիկ զզված սպասում են ուրախությանը Այսօր ինչ օր է ասա Ճկռում են Հայաստանում բոլորը Նոր տարին է
բարձրանում է դոլարի կուրսը ու հաջորդ օրը իջնում դոլարի հետ բարձրանում են գները բայց ես իմ խիչ են իջնում Շատանում է նոր տարվա առևտուրը հարկային է գալիս Երկու կոպեկ աշխատած թանում ու իրանց ես տալիս Դու նոր տարի Այսօր երջանիկ ենք մենք ու բարի Դու նոր տարի Այսքան երջանիկ մենք երկար չենք ձգի Դու նոր տարի Այսօր երջանիկ ենք մենք ու բարի Դու նոր տարի Այսքան երջանիկ մենք երկար չենք ձգի Հերթը սպահի գնում եմ պամելոն բերեմ Էլա, դիմավորեք գոր։ Բարի երեկո վիտամին ակում։ Մի քանի օր առաջ Facebook-ում ծանոթ աղջիկներիցս մեկը մի նկար էր տեղադրել ու ստատուս էր գրել, հիմա ես ձեզ ցույց կտամ այդ նկարը։ Այս նկարն էր տեղադրել ու գրել էր. «Վերջապես ձմեռ, երեխեք, ինչ ռոմանտիկ է ձմեռը, ինչ սիրուն է ձմեռը»։ Աղջիկ ջան, ինչ ես Ռիգայի ձմեռ տեղադրում ու ասում ռոմանտիկ է ձմեռը։ Ինչ եք Ֆինլանդիայի ձմեռ տեղադրում ու ասում եք շատ ռոմանտիկ է ձմեռը։ Ինչի մեր ձմեռը չեք տեղադրում։ Ինչի այս նկարը չեք տեղադրում, ասեք ինչ ռոմանտիկ է ձմեռը։ Շատ եմ սիրում ձմեռ։ Կամ այս նկարը ինչ ռոմանտիկ նկար է։ Վերջապես ձմեռ, կամ այս ձմեռը ինչ վատ է։ Շատ ռոմանտիկ է ձմեռը։ Կամ այս մեկը վերջապես ձմեռ, ռոմանտիկ է։ Այդ նման է նրան, որ ես ընկերուհի ունենամ, գրեմ վերջապես ունեմ ընկերուհի, տակը դնեմ Բիոնսի նկարը։ Հիմա կգտնվեն երևի մարդիկ, որ կասեն դե լավ դե գյուղի շլյոպայոտ նկար եք գտել դրել, ամենտեղ չի որ սենց է, օրինակ Ֆինլանդիայի գյուղում սենց չի։ Եկեք տեսնենք Ֆինլանդիայի գյուղերում սենց է թե չէ։ Նույն վիճակն է ֆինլանդական գյուղերում։ Հեսա, ֆինլանդական գյուղը նույն վիճակն է ինչ որ մեր մոտ։ Այս դեռ ֆինլանդական գյուղի գյուղամեջը չի, ասեն ծայրամաս են Գերեզմանոցի կողքի փողոցն է ֆինլանդական գյուղի։ Նույն վիճակն է, կամ մարդիկ կգտնվեն կասեն դե լավ մենք էլ ունենք էլի սիրուն տեղեր, ձմռանը ինչի կենտրոնը սիրուն չի, մեր օպերան, Կարապիլիչը սիրուն չի, եկեք տեսնենք սիրուն է թե չէ։ Իհարկե սիրուն է։ Իհարկե մեր օպերան կենտրոնը շատ սիրուն է, Երևանի կենտրոնը ձմռանը շատ սիրուն է, բայց մենակ կենտրոնը։ Ով է ձմռանը եղել Աշոցքում։ Ոչ մեկ, որովհետև Աշոցքի ճանապարհը սենց է, չես կարա գնաս Աշոցք։ Աղջիկներ կան, այսպիսի նկարներ են ձմռանը տեղադրում, շատ ռոմանտիկ է ձմեռը, ֆիլտր են դնում այս նկարների վրա, դնում են Instagram, շատ ռոմանտիկ է, կամ այսպիսի նկար են տեղադրում ու գրում են շատ ռոմանտիկ է ձմեռը։ Սիրելի աղջիկներ, ձմեռը սպիտակ փաթիլներն ու սպիտակ ձյունը չի գետնին, ձմեռը սպիտակ փաթիլներն ու դեղին ձյունն է գետնին։ Իսկական ձմեռը սա չի, իսկական ձմեռը այն է, որ քայլում ես մայթով, ձյունը լցում ստեղը ծառից։ Ձյունը լցում, մի կերպ հանում ես այդ ձյունը, բայց մի քիչ մնում է, հալվում է, սառում է, այդ է իսկական ձմեռը։ Իսկական ձմեռը այն է, որ քայլում ես հալմլոցին, սենց խախուտ սալիկի տակի ջուրը դուրս է գալիս, կեղտոտում է կոշիկդ, քայլում ես, էլի է կեղտոտում կոշիկդ, հետո մաքրում ես, թվում է, թե ամեն ինչ արդեն նորմալ է ու փնտրում ես արդեն ձիգ սալիկներ ու այսենց ես քայլում։ Այսենց սալիկների վրայով, ոնց որ դինոզավրը ականապատ դաշտում, այսենց ես քայլում սալիկների վրայով փողոցում։ Այդ է իսկական ձմեռը, ոչ թե սա։ Իսկական ձմեռը այն է, որ մաքրում ես կոշիկները, թվում է թե վերջ, արդեն մաքուր է, բայց չէ, կես ժամ հետո սենց սպիտակ աղը տակից դուրս է տալիս։
Այդ է իսկական ռոմանտիկ ձմեռը։ Իսկական ձմեռը այն է, որ գնում ես հյուր, ոտերդ մաքրում ես հարևանի շորի վրա, հետո ում տուն որ հյուր ես գնացել, մի հատ էլ իրան շորի վրա ես մաքրում, ու ամեն ինչ մաքուր է, գնում նստում ես հյուր, մեկը կես ժամից նայում ես որ հալվել է տակը։ Որտեղ ուզոր կար ջուն էր մնացել։ Այդ է իսկական ձմեռը, ոչ թե ռոմանտիկ նկարը։ Իսկական ձմեռը այն է, որ պարկում ես քնելու, ահա որ ցուրտա վերմակի տակ ես մտնում, հո ես անում, տականում, հետո դուրս ես գալիս ու այդ ցուրտն է արդեն հաճելի դառնում։ Այդ է իսկական ձմեռը։ Զգացել եք տղաներ ոնց ենք մենք փոխվում աղջիկների հանդեպ ձմռանը։ Կանչում ենք դասարանի աղջիկներին ծառի տակ ու ծառը թափ ենք տալիս։ Ես էվոլյուցիային չեմ հավատում, բայց ինձ թվում է ձմռանը տղաները հետ էվոլյուցիային ապրում, սենց հետ էվոլյուցիա դասարանի աղջիկներին ձուն են կերցնում, ձունը կեր ձունը, դու տղա ես, չէ, ձունը կեր, սենց մեջքին ենք լցնում ձունը, մի քիչ առիթից օգտվում ենք, մեջքին ենք լցնում ձունը։ Այդ աղջիկները, որ ձյան մեջ թավալվում են, հետո մի ամիս տունն են թավալվում։ Կամ ինչի ենք ձնեմարդ պատրաստում ձմռանը, ինչի ձնեկին չկա։ Ինչա ալարում ենք երկու ձնագունդ ավել սարքենք։ Բայց մեր ժամանակ ուրիշ էր, աղջիկներին ձյուն էին կերցնում, ասում են մի արա, իմիք աղջիկներին, որ ձյուն ես կերցնում, իրենց նենց, ես ձյուն ուտելուց, աղջիկներ։ Կամ իսկական ձմեռը գիտեք որն է, որ ձյան տակից սենց մի հատ սև բան ես տեսնում, քեզ թվում է թե լուրջ բան ես գտել։ Կուկն ես դու, ձեռք բերում է, դու արդեն գտել ես, ինչ-որ նոր բան ես գտել, գնում ես, ոտով սենց փորում ես, ու տեսնում ես, որ լուրջ բան չես գտնել, ուղղակի շունը այդտեղ բան էր թողել։ Այդ է իսկական ձմեռը, ոչ թե սա։ Իհարկե ձմեռը մեզ մոտ ասոցացում է նոր տարվա հետ, իսկ նոր տարվան սովորություն կա, որ ամփոփում ենք տարին։ Եկեք մի երկու բառով ամփոփենք տարին։ Ինչպիսի ձեռքբերումներ ու հաղթանակներ ունեցանք հայերս 2014 թվականին։ Ձմռանը տեղի ունեցավ հունվարին օլիմպիական խաղերը ձմեռային։ Եթե ուզում ենք խոսել հաղթանակներից, եկեք անցնենք օլիմպիական խաղերը։ Մայիսին տեղի ունեցավ Եվրատեսիլը, մեզ համար կարծում եմ հաղթանակ էր Եվրատեսիլը։ Շատ հաճելի է, երբ որ բեմում ես ու ծափարում են Արամեն Պետրին։ Հուսանք, որ 2015 թվականը կլինի ավելի շատ հաղթանակներով ու ուրախալի տարի, մանավանդ որ մեզ համար շատ կարևոր է ապրիլ ամիսը։ Եկեք մեզ մաղթենք լավ 2015 թվական, կհանդիպենք մյուս տարի, շնորհակալություն։ Դեպք Երևանյան մոլերից մեկում։ Տանջվում են հոգիս, չկաս Օրես տարվա նոր տարին վաբշե մեշկից խփեց աղբերար, ես ինչ անսպասելի եկավ են, չեն սպասուն մի սուրոյի նման թակես դուրս, ես էլ եմ մարտի 8-ի ծախսերից, մարտի 8-ի պարտքերից չպրծած արդեն նոր տարի, ես ես շեմ կարա, ես մենակը շեմ ձգի ես պարտքերի մեջ, ես պիտի դիմեմ վերին ուժերին, խնդրում եմ, Աստված ջան, կներես, բայց պտի կանչեմ Կլեպին, Կլեպ, Կլեպ, Կլեպ ջան, դու իմ մուրաբա աղբեր, դու իմ մանդարինի վրին սպիտակները հանած են մաքուր մանդարին աղբեր, քաղցեր աղբեր, աղբոր էդ պիտի օգնես, դու վաբշե ես նոր տարվա դվիժինիները վերջացրել ես քո։ Ցավը տանեմ աղբեր ջան, իհարկե մեռնեմ ջանիդ, ամեն ձևով էլ անում ենք աղբեր ջան, ես մեռնեմ քո արդարացված գոյությանը, ցավը տանեմ։ Ինչ պետք է արվել է, մնացել է, եղունգներս ղրգեմ կդրեն։ Ցավը տանեմ, եթե դու քո գործերը վերջացրել ես։ Նո, եղունգներս կդրեն հետո, էլի աղբեր ջան, կասեմ վերջացան, որտև այնքան երկարա քորելուց ուղեղս վնասում եմ, էլի գլուխս։
Ցավը տանը։ Եթե դու ուրեմն վերջացրել ես քո գործերը, կարող է աղբորդ օգնես, ես նոր տարվա նվերները առնենք։ Կնիկս մի հատ ցուցակ տվի, որ նվերները պետք է առնենք, չեմ իմանում ինչ անեմ աղբերես։ Օգնեմ աղբեր ջան, ասա ինչ Ապա սկսենք ուրեմն կնոջս նվերից գրելա, որ ինքը ձմեր պապուց ուզում է ներքնազգեստ։ Տրուս արեցի էլի։ Մեռնեմ ջան, հոպար ասենք ներքնազգեստ ինքնս ներքին բան է, որ ասենք չեմ ուզում էլ այդքան խորը մտնեմ ձեր ընտանիք, ցավը տանը։ Դες բան չկա, ուղղակի ուզում եմ գիտես ինչ անենք, քանի որ իմ ոնց որ էդի իմն է, ես մի քիչ ամաչում եմ, էլի, դու մտնես ոնց որ հավաքես ընդից բերես, ես ժոգեմ, էլի, որը կարելի է վերցնել։ Արա մեզ սոպիկեսի չես ասում արա։ Կռիշկետ կորցրել ես այ ֆալոմ։ Խի ախպեր։ Ցնդել ես արա անգեր ջան արա։ Ես այդպես բանի ձեռով կկպնեմ մեսրոպիկ, դու ոնց գիտես, ես երբեք տարուսիկի ձեռով կպած կամ արա մեսրոպիկ արա։ Դու ոնց ինչ տղես դնում արա։ Դու գիտես ես լև եմ գնում արա անգեր ջան, փեդով եմ իջեցնում արա։ Դու ինձ ասում ես մտի ինգեր Այդքան վեկլ Դե ուզում ես հետս մտի, ես ինձ ջոգեմ, բերեմ, դու փեդով ստուգի լավնա թե չէ։ Արա դու ինգեր քաշվում եմ։ Դե քել էլի աղբեր, ես արի գնանք էլի աղբերական մի քաշվի, պրոստը քո խորհուրդը պետք է հեսա ապե, հեսա տրուսիկնոցը։ Բարև ձեզ Տրուսլանդիայի թագուհի։ Մեզ միած ներքնազգեստ է հարկավոր մեր կնվոջ համար։ Ազիզ ջան, տես հազարը տարբերակ ունեմ։ Օրինակ ես թելով տարբերակը կընտրենք։ Թելովը ո՞ն է, չեչիլ։ Էդի տատին կուղարկի, էդի պետք չի, ուրիշ ինչ կա։ Տեսեք, սենց բան կարամ առաջարկեմ, նայեք, ինքը մի քիչ ավելի փակ է կտրվածքը։ Փակը լավ է։ Բամբազիալավ մատերիալ է, էլի։ Հələ մի հատ նայեք, իջացնեք։ Հələ մի վարքյան կարելի է։ Ազիզ ջան, բայց Վիգենիայի կանոններից ելնելով մեջը ձեռ չտաս։ Всё, չէ, մեջը ձեռ չեմ տա, մի հատ պրոստը ցույց տամ էլի մասնագետին։ Լավ։ Կլիբ ջան, հələ նայեսի ոնց նա ախպեր։ Շատ լավ մատերիալ է։ Հա։ Հələ բեր մոտիկ էլի, հոպա։ Իք չէ։ Կնիկը սրանից ունի ապեր։ Ես չջոգես, ինչ գիտես որ կլեբ։ Արա ինչը չջոգիր, որ ընգեր ես ձեր տակի հարևան եմ լվասկը որ փռում է հենց ըտե ես ընգեր։ Հա չորքից նման, հա։ Հա, արազատ։ Սրանից բարձվում ունենք։ Մի հատ իսկ ես բաներից Լավ գիդրիներ կազիս ջան։ Կարաս թազեն վեկալ ես ձեր եմ աշացը։ Բանը լավ էդի պետք չի, բանը իսկ ես վերևիններ ես բանը Վերևի։ Տրուսիկի վերխերը որ կա։ Հա։ Ես բանը էլի կտորից ակնոցները մեծ։ Կտորից ակնոց ազիս ջան։ Այդ ցավը տանը նույնս ասեմ էլի ախպեր, դոշի չեխոլի է տա։ Հա։ Հես ազիս ջան։ Ինչ արժի դրան։ 50,000 դրամա կոմպլեկտով իր հետ տան։ Ոնց 50,000 ներքնազգեստի։ Այո։ Ես իսկի վերնազգեստիս այդքան չեմ տալի։ Դժվել եք հելանք ըստից ախպեր, հորիսով զգացի։ Ինչ գներ ախպեր, ես չեմ ջոգում, էսի ոնց անենք, բա ինչ նվիրեմ կնգաս կել է։ Բա դու ինչ ես նվիրելու ձերոնց։ Օրը ցավը տանեմ, լավ է իշասիր, ես մայրիկի սիրեմ մի բան կառնեմ ախպեր ջան, իմ ճաշակով, չգիտեմ, գնամ նայեմ էլի ախպեր ջան, տենեմ։ Բայց ինչ։ Երևի կոշիկ էլի իմ ճաշակով եկալ եմ։ Մորիս արևա։ Ուրիշ արևը կլեպին ինչ կա, ոչ կնիկ ունի, ոչ երեխա, մայրական ոտերի մասին է մտածում, բա ինչ։ Всё, ցավը տանեմ։ Всё արար։ Օրը իմ ճաշակով ազիվ կոշիկ եմ գտա ախպեր, տանեմ մաման ակնի։ Կարելի է նայել ձեր ճաշակը մի։ Նա ցավը տանեմ։ Հեսա։ Ուրիշ հալը լապ ինչ ասեմ, նա դուրի չոտքի է կպցրել ես ապեր։ Տանեմ ես իմ մաման ախպեր։ Իրար հետ սիրուն կքայլեք էլի։
Հաստատ, ապա իրան որ թողում ես անճաշակ բաներ առնում էլի, ապեր։ Ես չեմ հավանում էլի Ախպեր ես դե որ կոմոդ ոնց ջոգի փող կա, կարող ախպորդ մի քիչ պատրիշկ անես, բան անեմ համետ վերցնեմ էլի այդ բաներից։ Չունեմ անգեր փող տվելից սաղեսի։ Ոնց բայց ուներ են ախպեր։ Արանգեր ջան փողո թերաշ չի որ անընդհատ գա, չունեմ։ Ախպեր ես բքել եթանք վարկ վեկալ ենք գոնե։ Արի գնանք ինձից չի ասում։ Դե որ ելնես իմ երաշխ խավորը։ Ես չեմ կարող լինեմ։ Խի ախպեր։ Դե ես ինքան եմ վարկերս ուշացրել, վարկաբեկված եմ ապեր։ Ոյ հորիս օրե, բա ինչ անենք, ով կարա լինի երաշխավոր ախպեր։ Ես չգիտեմ։ Մի հատ այդ վարկի համար բա ում դիմենք ախպեր, ես չգիտեմ, արա ում դիմենք ախպեր։ Ով կարա օգնի էլի։ Գվենը։ Թզբեխիտ մեջ ռոպե կա։ Ահա, դավայ զանգի։ Ալո, գվեն։ Ալո, Գվեն։ կվենել մեր հետ չի։ Այսօր իրա պանի խիդանամածել է։ Վայքու, կոնկրետ քուչ է, օբշի, վայ արա, արա գվենը մահացել է, Ինչ ես մնացի վարկեր է ախպեն։ մերն գիրել, կուրի ջան, մերն գիրոջը չենք աստրե հաճող անենք, մի հատ երախոսը դիական չգոն է։ Հեսա, Կվեն ես լիդի մինյակ լիժիշ։ Հորս արե բարի ապե։ Արա տղեկ ջան, ինչ եք անում, ախպեր ջան։ Արա իմ համար թունելով սենց ֆսալ են եթում էի, արդեն սպիտակ լուսն էի տենում, արա։ Ֆրացև ստրեչով հետ եմ գալի, ախպեր։ Դրախտից մեկը ես եմ ինչ-որ դե կպուր կյաֆեր տվեց իչեցին դժող, ոչ իմ ստաղ պրեիսպորնի խարնել եք իրար, ինչ է էլի, ախպեր ջան, արա։ Արա գվեն ջան, ցավը տանեմ, նախ մի բորբոքվի ախպեր, քեզի պրոստը ընկերավարի ուզում ենք տենայինք անձամբ ասենք օղորմի։ Աբրես, ախպեր ես։ Ընկերս մեզի չերես երրորդ մարդ չենք ուզում այդպես բաները փոխանցենք։ Երկրորդ ախպեր ջան, մի հատ ասենք լավության կարիքը տունենք էլի, նես լավություն որ ասենք ժամանակին ես քեզ արել եմ, հիմի ասենք այդ մի տիպի բանը մեզ ապետ ցավը տանեմ։ Ինչ լավություն ես արել, ախպեր ջան։ Ոնց ախպեր։ Անգեր չես հիշում որ մի անգամ ցուրտ ձմեռով ախպեր հայատում կանգնած էինք -100 ընկեր, որ գլխովիչա քիթը ջարդի լացելով էլար տուն։ Հա, հիշում եմ ախպեր։ Բա որ չխփեի մնալու էր սառեր հիվանդաներ, չէ՞ ընկեր։ Այդպես մի հատ լավություն է մեզ։ Մի հատ լավություն է ինձ պետք ցավը տանեմ, մի հատ լավություն է ինձ պետք մեռնեմ ես քո սրտին։ Ախպեր ես, հələ մի վարքան չշարժվես։ Շարժվես ցավը տանեմ, դու մեկը կարում ես։ Ցավը տանեմ, մի հատ լավություն էլ մեզ պետք մեռնեմ սրտին։ Ախպեր ես, բանը, ես օբժի բեսամ ախպեր ես մի հատ բան է, ես նոր տարվա նվերներն ա ցավը տանեմ։ Մի հատ գիտես ինչա պետքա որ գնաս բանկում օբշի բանկում ապե որ կլնես իմ երաշխավորը ապեր։ Հələ, արա ես կայֆա վատ է կլում, արա ես չեմ հասկնում, արա։ Արա ես մերել եմ ախպեր, գնացել եմ որ վարկեր ես չտամ, հատուկ դուք ինձի կանչում եք ախպեր, որ ես երաշխավոր ելնեմ, չեմ կարա ախպեր ջան, ես չեմ ելնի ախպեր, եթում եմ մերնեմ ախպեր։ Յարա գվանի կարող եմ մի հատ էլ ես ուզում լավություն անեմ քթիդ։ Ուզում ես։ Չէ, ախպեր, չեմ ուզում։ Ես ուզում եի, բայց լավն է։ Ախպեր ես, դե բանանենք ուրեմն գնանք կանգնենք այդ բաների, դու պրոբլեմ ունես ինչ-որ։ Ախպեր դե մահացած մարդկանց պասպորտը տալիս են, ես պասպորտ չունեմ։ Պասպորտ չունեմ։ Ախպեր ես այդ նախընտրական շտաբում ծանոթ ունեմ, սաղ մեռածների պասպորտները իրանց մոտ է ես իմխի։ Գնանք ախպեր ես, կվեկալենք էդի, պրոբլեմ չկա։ Всё, դե գնացինք ախպեր, հեսա ինձ ստեյլ ախպեր ես, բանկ կա, հեսա։ Ախպեր, բարև ձեզ։ Դուք եք վարկոլոգը։ Այո։ Մեզ մի հատ վարկ է պետք ձևակերպել։ Վարկ է պետք, երաշխավոր ունեք։ Հեսա իմ երաշխավոր եմ։ Որ նա չմուծի դուք տերեք։ Տերեմ, տեր հայր, տերեմ։
Բակավորա։ Ասեք ձեր անուն ազգանունը։ Մեսրոպիկ։ Բազգանունը։ Ազգանուն չկա, just Մեսրոպիկ։ Ստեղ մեզ մոտ ցույց է տալիս, որ դուք ունեք արդեն ապարիկ վերցրած, այնպես որ չենք կարող տալ ձեզ։ Ինչ ապարիկ։ Արա, լավ, ախպեր հիշա քելեք։ Այ մեռեմ ջրի կփակ։ Ախպերս ասա եկե հասել եք Ախպեր քելեք լավ ապե ոբ սրանցից գործ Ինչ չունեք։ ապարիկ ասես կա։ Ախպեր ասեք ապարիկ։ Ախպերս ոչ։ Ապա ես կփագեմ, ինչ այլ։ Սավները տանեմ, պետք չի էլի ապեր, ապարիկը պետք։ Ինչ ապարիկ։ Հələ մի լավ էլի, հայրիկ ջան, մի վարքան ախպեր։ Ասել ես Ինչ ապարիկ։ չասես ապեր, չասես։ Ինչա ցավը տանեմ։ Էպիլյատոր։ Դրա համար չենք կարող մենք ձեզ ապարիկ տալ, որտեվ արդեն ունի վերցրած։ Հլեսի բռնի։ Արես դեմ ես էլ է տղամարդկությանը տարա։ Արես քեզի հնձում ես մեզ ոք։ Արես Ես արոտա վայրերը տես մշակում արա։ Սկսել ես գյուղատնտեսությամբ զբաղվել արա։ Արես քո դոշին էպիլյատորա կպել։ Ապե չէ, դες բան չկա, ապե չի եղել դες բան, ապե։ Դες բան չկա, ցավն է տանը։ Դոշին էպիլյատորա կպե ապե։ Արա ապե, դες բան չկա, տղեկ ջան, ուղղակի, ապե Just shut up, okay? Just shut up. Ապե, կլեպ, դաժե չի լոքնե, կլեպ։ Ապե մենակ մազերն ա բարակ է։ Ապե գվեն, ապե ոսկիս լավը չկա մեկա։ Գվեն ոսկիս լավը չկա, ես մենակ թողեցին ինձ իմ ընկերներս կիդնյակ արեցին, արես ինչ եղավ իմ հետ մորս արեմ։ Ոչինչ, ես կմնամ ես բոմշի նման կերքեմ, ում ուրասկանություն կանեմ, փող կհավաքեմ, ոչինչ դուք իձի պետք չեք։ Only you can see the tears in the world you left behind. If only you could hear my heart just one more time. Even when I close my eyes, there's an image of your face, and once again I come to realize you're in lies I can't Ես ձեր ցավը տանեմ, ձեր աղբորը մենակ չթողեցիք, եկաք որ երկինք իրար այդ փող աշխատենք։ Չէ, արա պրոստը սիրում ենք ես երկը գնա փողերը փագայ բեգոձի։ Ոչ թե արա, եկեք թե արա տղեն, որից արեմ ես ինչ է գործում։
շնորհակալություն շարունակում ենք եւ ամանորյա անակնկալով ձեզ համար Արամեն Պետրիկ Այսքանը սելի հանդիսատես եւ հերոսատո շնորհավոր ձեր ամանորը եւ սուրբ ծնունդը ձեզ ցանկանում ենք ամենալավ ամանոր եւ ամենալավ եկող տարին մնացեք վիտամիններով մնացեք ժպիտով երջանկություն ձեզ